Սամանական փոփոխությունները ենթակայեն նախնական սահմանադրական վերահսկողության։ Սամանական դատարանը պիսի նախագիծ չի քննարկել։ Եվ ինչ պետք է լինի, պարոն Թոմասյան։ Ես ասացի։ Այսինքն պետք է ազգային ժողովը այդ նախագիծը ուղարկեր սահմանադրական դատարանը։ Այո, ես էսպես եմ ասում։ Այն նախագիծը Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրությունը, որի հեղինակներից մեկը ես եմ, այդ գրվածով սահմանադրական փոփոխությունները ենթակայեն նախնական սահմանադրական վերահսկողության։ Հիմա ես արձանագրում եմ, հաստ, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը նման հաստատուղ, նման նախագիծ չի քննարկել։ Ներողություն մի հատ նորից։ Որպես հակապաստակ նրանք, որ իրենք չեն ուղարկել սահմանադրական դատարան, նշում են այն, որ կարող է նորից ֆիքսեմ։ Այն սահմանադրությունը, որը գործում է, որին ես մասնակցել եմ, այնտեղ չի գրված, որ եթե սահմանադրական փոփոխությունները վերաբերվելու են սահմանադրական դատարանին, դա ենթակա չի նախնական սահմանադրական վերահսկողության։ Այսինքն ապօրինեն ձեզ պաշտոնազատում, պարոն Թոմասյան։ Ես գնահատականներ չեմ տալի, ես ընդամենը փաստ եմ արձանագրում, դուք հարցնում եք… Այսինքն առերևույթ հակասահմանադրական է, եթե խորը գնահատական չէ… Ներողություն, ես ոչ առերևույթ, ոչ ըստեյության, ոչ խորության հետ հարցնում եմ… Հա, բայց ձեր ասածից այն… Ես ընդամենը ֆիքսում եմ, ասում եմ… Այն ինչ որ գրված է, դրանով ենթադրվում է։ Պարոն Թոմասյան, ձեր ասածից հետևում է, որ ձեզ ապօրինի ուզում են պաշտոնազարկել։ Այդ դեպքում, եթե սահմանադրությունը չի նախատեսում նման բան, դուք ինչ եք պատրաստվում անել, սահմանադրական դատարանը ինչ պետք է անի։ Ես ասում եմ, կա իրավունքի սկզբունք, հա, առոչինչ իրավական ակտերին անձը ոչ թե իր իրավունքն է դրան ենթարկվել, այլ չի ենթարկվել, այլ ինքը իրավունք չունի դրան ենթարկվել։ Այսինքն անկախ նախագծից դուք գալու եք սահմանադրական և շարունակելու եք ձեր աշխատանքը։ Ինչ նախագծ, ինչ եք, ինչի մասին եք։ Հա, ես դրան ծանոթ եմ։ Այսեք, ես նորից կրկնում եմ, դուք հիմա նույն հարցը, եթե 40 անգամ եք տակ, ես նույն բանն եմ ասելու ձեզ։ Բայց առասարակ 213-րդ հոդվածը խորհրդարանի այսպես փոփոխությունների տիրություն դիտել, խորհրդարանի իրավասու է։ Ձեր հարցերը հիմա երկու բնույթի են լինելու, հա, մի մասը լինելու է իրավական, մի մասը լինելու է քաղաքական, հա։ Իրավականներին կարող են պատասխանել, բայց որոնք չեն վերաբերվում, այսպես ասեմ, սահմանադրական վերահսկողությանը, կամ բոլոր են հարցերին, որոնք երբևէ կարող են դառնալ սահմանական դատարանի քննության առարկա։ Հիմա մի հարցը ձեր որ տալիս եք, կարող էր դառնալ, թե չէր կարող դառնալ, հա, դա… կարող է դառնալ սահմանադրական վերահսկողության առարկա։ Երկրորդ մասը, ինչը վերաբերում է, ասենք, քաղաքական գնահատականներին, հա, ընդհանրապես, ապա շատ մեծ զսպվածություն ցուցաբերելով, պիտի ընդամենը ասեմ, որպես իրավաբան եմ ասում, ես երեք մեր ազգային ժողովում տեղի ունեցածի համար, որպես իրավաբան, որպես սահմանադրության հեղինակներից մեկ, ես պարզապես ամոթի զգացողություն ունեմ։